Եվ այսպես նախակակոռուպցիոն դատարան, որտեղ րոպեներ առաջ հրապարակվեց Վահան Քերոբյանի վերաբերյալ որոշումը, դատարանն ամբողջությամբ բավարարեց մեղադրող կողմի միջնորդությունը և էկոնոմիկայի նախկին նախարարի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառեց տնային կալանքը երկու ամսով։ Ավելի վաղ Քերոբյանը հարցակնվել է Սիներջիի գործով մեղադրվում է ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունը չարաշահելու համար։ Քերոբյանը մեղադրանքը չի ընդունում։ Որոշումը հրապարակելուց առաջ դատարանում նա մեղադրյալի աթոռից շփում է ունեցել լրագրողների հետ։